Համայն աշխարհի եզրների հոգևոր ավաշխարհ մեր Միրա Թասինբեգը բոլորիդ ողջում է, հատկապես պետական այլերին և հատուկ շնորհակալություն հավեց այս ժողովրդին մշտապես եզրների կողքին լինելու համար և նաև հատկապես նշեց, որ 1915 թվականին հայերի հետ միասին նաև եզրիներ են դուրսորվել և այդ ժամանակ ևս հայերը և եզրիները միասնական կերպով պայքարել են ընդհանուր ճշնամու դեմ։ Եվ այսօր մենք տարբեր երկրներում բնակվող եզրիներս, և Վրաստանում, և Հայաստանում, և արտերկրում, մենք ամեն տեղ ունենք ընկերներ հայեր, և մեր եղբայրությունը շարունակվում է և կլինի դարեդար։ Եվ նաև հատուկ շնորհակալություն հայտնեց Հայաստանի պետականությանը Իրաքում եզրիների օգնության համար տրամադրման համար, և նշեց, որ մենք պետք է մշտապես լինենք միասնական, որպեսզի մեր ուժը ավելի հզոր լինի։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, այս օրվա խորհուրդը մեծ է իսկապես և գուցե առանձնապես մեկնաբանելու կարիք չունի, սակայն օրը լի է նաև առանձնահատկություններով և այս տիսակարգը և այս հանդիսությունը ևս, և այդ խորհուրդների մասին է, որ հիմա պիտի իր խոսքը ասի բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սերգո Երիցյանը։ Հարգելի պարոն նախարար, սրբազան հայր, հարգելի պարոն ասպետ, պարոն գեներալ, հարգելի ներկաներ, իսկապես յուրահատուկ ինքնատիպ օր է այսօր։ Այսօր ապեն մենք հարգեցինք հայոց եղևնի ցեղասպանության զոհերի հիշատակը և երևի թե այն եզակի դեպքերից է, և հայերը և եզրիները միասին են եղել նաև դժնդակ այդ տարիներին, միասին են պայքարել։ Եվ այդ պայքարի առաջամարտիկներից մեկը եղել է Ջահանգիր աղան, որը այդ տարիներին նաև աջակցում էր, որպեսզի հնարավոր լինի Եղելից մազապուրց գաղթականները կարողանան առաջ ստանցնել և փրկության դուր գտնել այստեղ արևելյան Հայաստանում։ Եվ նա իր հայրենիքը համարեց Հայաստանը։ Եղան առաջարկներ թողնել հեռանալ 20-ական թվականներից, երբ որ տերորը, աքսորը նրան սպառնում էր, բայց նա ասաց, այս հողը իմ մայր հողն է, այլևս ես այստեղից երբեք չեմ հեռանա։ Բայց նա այնպես ստացվեց, որ չունեցավ իր գերեզմանը այդ մայր հողում։ Եվ այսօր եկել է այդ պահը, որ մենք բոլորս Միրզա Սլոյանի նաև ջանքերով կարողացել ենք այնպես անել, որ այսօր իր գերեզմանը ունենա մայր հողում Ջահանգիր աղան։ 1943 թվականին նահատակված Սարատովի մարզի Մենսեր գյուղում եղբայրական գերեզմանում տեղ գտավ Ջահանգիր աղան, այդպես էլ 70 տարի Հայաստան չեկավ, բայց այսօր նա գալիս է, գալիս է այս սուրբ օրը, գալիս է իսկապես իր մյուս նահատակների հետ սրբատացվելու, գալիս է իսկապես որպես հավատի հույսի բարեկամության հզոր ջահ։ Մենք քիչ հետո ներկա կլինենք այդ արարողությանը։ Եվ նաև ասում, որ այս օրը եղեցիկ կլինի, քանի որ լինելու է նոր տաճարի հիմնարկեք, Մալակե Տաուսի անունը տրող տաճարի հիմնարկեքը, իսկ Մալակե Տաուսը մեր բարեկամ եզրիների հավատալիքների մեջ առաջնակարգ տեղ է գրավում, այն նոր տարվա սկիզբը, նոր հույսերի, նոր ցանկությունների, նոր երազանքների և նոր ու նոր ճամփաների։ Եկեք բոլորս ևս մեկ անգամ այսօրը իսկապես ասենք հիշատակ հարգենք բոլորին, բոլորի հիշատակը հարգենք և նաև մենք շահորակենք այսօրվա մեկ արարողություն, մենք մի քիչ հետո մեր հանդիսավարը կասի ուրենք տեղափոխվում և մենք շահորակենք այսօրվա մեր հանդիսությունը ակալություն բոլորից։ Սիրելի բարեկամներ, սիրելի ժողովուրդ, այս պահին է, որ ես պիտի հատուկ հայտարարություն անեմ, մեզ հատուկ արարողություններ սպասում են դեռ, ձեզ բոլորին սիրելիներ հնարավորություն կտրվի հանդիսության ավարտին մոտենալու և սիրո ու հարգանքի ծաղիկներ
մատուցելու հիշատակին ու հուշարձանին այոց ցեղասպանության զոհերի։ Այս պահին այդ արարողությունը կատարում են ահա ձեր արչեր ներկա հանդիսության պատվո նախագահության անդամները։ Եվ արարողությունը կատարվում է հրաշալի ու բոլորիս սիրելի ու բոլորիս թանկ երկի ներքո, որ կատարում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռուբեն Սահակյանը։ Ես ասեմ, որ ծաղկետրման արարողությանը անձնապես մասնակցում են ձեզ քաջ ծանոթ մեր ժողովուրդների, հայ և եզդի ժողովուրդների լավագույն զավակներ, ասեմ, որ ծաղկեպսակներ են հղվել և պիտի դրվեն հիմա, տեղադրվեն հուշարձանի մոտ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի անունից երկրապահ կամավորականների միության, վարչության և նախագահ զորավար Մամվել Գրիգորյանի անունից Հայաստանաբնակ և Ռուսաստանաբնակ եզդիների անունից, առանձին և իհարկե հայերի անունից։ Ես պիտի խնդրեմ հիմա այս պահին սիրելի ժողովուրդ ձեռն պահ մնալ այս դրվագի մասնակցելու։ Շնորհակալություն։